ஏய் பி இல்லடா ஆன்ட்ரஸ் தெரியுமா ஏய் வந்து தான் காபரி சகனாஸ் தே சாட் ஆஃப் காணிகிரம் பாஸ் கேஸ் கேங்க ஹைதரத்லனடா யாசா புதிவர் ஏஷ் கோக்கி நைம் மபஸ் ஸோ சோஸ்தி டுமாரோ பேச்சலா Jesse should have zero like. Ah, yok like I know. Gela ayrım uzun yeterim. Ara tazı sıksa. Banyat mı? O var naim du. Yes, I'm naim. O var naim, bağlısı. Sıkta gül. Այն մերնեմ սրտի տասմը սխալա Բարեկում ձեզ կապրես գնաս եկավ Կապրես միատ շուտ գնաս միատ տեղ եկավ ում դիր վրաղ էր Դավելու միատ նկարը նայքել եմ մտնեմ իր աղխորսայդը Ասմա ես եղ ասատ նոր բացեց Նմ Արա ինչ ես խոզում Ախպեր ռեկլամ մանում սպասի դա Որ ասեմ բարևի կը բարև ես արա գերգիր չխոսած Եպե իշտավա Բարձ ժորջում ձեի թայքուն ավ գորը Չելուր Արա ասում հայքուն ավ գորը Մի հարի վիճեմ նկարում ես Բարև դուր Բարեզ է ժորջան ձետ հայքում գորը Եվ էիս ես որ միատ բան եմ ուզում ձեզ առաջարկեմ ձեին է տայ հոգնած Լավ, միատ սայտ ենք զախում ախվել մեր ընգերոշնը Շիգա ունի միրոպե հաշվեմ ասում իրեք 4-5-6-7 հատ եմ իրեք 2 հատ եմ 2 ու մնացածը M0 Ես ոտ մեր աղբերը ունի, աղբեր խանտերն ու մամանտը չունի, դրանք էլ պեջ են ինչ է կանում Հավեի բանա, ընդավ զաշտեք ունի, էժանով ծախումը Ապեր նայք, սես կրաս կա ունեցող է, թե դուք մի հետքան կիշ ծախեք, մի հետա վերջում գին ասում, Նայք իշկ ռազգիպ ունի, ապեր մեծել ունի ութասում Արեշ ինչ ես անում Քրիստալում վավելոն կրասկ եմ նի ճոգում եք ժողորդյան Պրի պոստեր ապեր 27-ատ ապտը ունի ճոգում եք Ակպեր կարոչի կայվոտ սայտա Նայք 850 ռուբլի ենք ասում Շուտ ինքն ասում Սկայպս կգրեմ ապիս սայայում Միատ էլ բանում կգրեմ Տանտերներում Ու, կզանգվենք, դավեց է Պագոնի Կրոլի Սյո Մենք կայն միասնում է Հաչը չկա Կելել են խրխ անկարա Սպաս ես տող սայտում է Արա, հիշ տղախ պեր Դուք ինձ իվազի կհասըն են Այ ես Բեն չի մար էի խոսում Գովազ դեմ անում իրա սայտը է Արա ստրիմր ռատ եմ անում անում նարունց Աշտեմ Ա Ներվս ազնց արդնա Մարջին այն մարջին